Պատերազմը սաստիկ է, հայկական բանակը վարում է ծանր մարտեր ահռելի ուժերի դեմ անասելի հաջողությամբ, Facebook-ի իր էջում գրել է Պաշտպանության նախարարության ներկայացուցիչ Արծրուն Հովանիսյանը։ Խոցվել է հակառակորդի եւս 3 ԱԹՍ, 3 զրահատեխնիկա կա 200 զոհ։ Ադրբեջանն արդեն ունի 4919 սպանված, տեղեկացնում է Պաշտպանության բանակը։ Խոցվել է հակառակորդի Su-25 գրոհիչ, դրանք կիրառվում են թուրքական F-16 կործանիչների պատսպարմամբ, գրել է Պաշտպանության նախարարության խոսնակ Շուշան Ստեփանյանը։ Իրավիճակը շարունակում է օրհասական մնալ, Արցախյան առաջին պատերազմի մասնակիցներին ներգրավում ենք պայքարի մեջ, Արցախի նախագահ հանդիպումներ է ունենում աշխարազորի հետ։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանի նախաձեռնությամբ հանդիպում է կազմակերպել արտախորհրդարանական ուժերի հետ, օրակարգում եղել է Լեռնային Ղարաբաղում տիրող իրավիճակը։ Բացահայտորեն ցուցադրվում է Լեռնային Ղարաբաղի հարցը ուժով լուծելու եւ Արցախի բնակչությանը ոչնչացնելու Բաքվի իրական նպատակը։ Մոսկվայում ռուս պաշտոնակցի Սերգեյ Լավրովի հետ հանդիպմանն ասել է Հայաստանի արտգործնախարար Զորաբ Նացականյանը։ Համացանցում հայտնվել է եւս մեկ գաղտնազերծված ձայնագրություն, որն ապացուցում է, որ սիրիացի վարձկանները այս օրերին կռվում են Ադրբեջանի բանակի կազմում Արցախի դեմ։ Իրանը պատրաստ է աջակցել Հայաստանին եւ Ադրբեջանին երկկողմ բանակցությունների մեկնարկի հարցում, հայտարարել է Իսլամական Հանրապետության արտգործնախարարության պաշտոնական ներկայացուցիչ Սայիդ Խաթիբզադեն։ Հրավիրվել է Սահմանադրական դատարանի աշխատակարգային նիստ Սահմանադրական դատարանի նախագահի եւ փոխնախագահի ընտրության օրակարգով։ Ինքնաառաջադրվել է Սահմանադրական դատարանի դատավոր Արման Դիլանյանը։ Հայաստանում անցած 1 օրում կորոնավիրուսի դեպքերի թիվն աճել է 370-ով, բուժվածների 67-ով, գրանցվել մահվան եւս 6 դեպք, տեղեկացնում է առողջապահության նախարարությունը։